Ինչ հարց վեր կհանեիք։ Վեր հանելու բան չկա, իրականում ունենք այն, ինչ ունենք։ Արտաքին քաղաքականությունը արդեն դա հարց է, դա իսկապես լուրջ հարց է, մեր խաղաղությունը հարց է, մեր հետոն հարց է, մեր ապագան հարց է։ Հարգարժան քաղաքացի, արտաքին քաղաքականությունն ինքն իրեն չի ծնվում, այն ձևավորվում է մեր երկրի ներսում, մեր առաջիկա ընտրությամբ, մեր քաղաքական կամքով, մեր պետական մտածողությամբ։ Եթե մենք առաջիկա հունիսի 7-ին ընտրում ենք Հայաստանի ինքնիշխանությունն ու ժողովրդավարական համակարգն ամրապնդող ուժերին, ստանում ենք արտաքին քաղաքականություն, որը երկիրը դարձնում է ավելի պաշտպանված, ավելի վստահ եւ ավելի ուժեղ։ Խաղաղությունն էլ միայն գեղեցիկ բառ չէ, խաղաղությունը պետք է ունենա հիմք, օրենք, ինստիտուտներ, դաշնակիցներ, հասարակական համախոհություն։ Այն չի կարող կախված լինել մեկ անձից, մեկ ուժից կամ մեկ ընտրական ցիկլից։ Արտաքին քաղաքականությունը ձեր քվեով է ձևավորվում։ Դուք եք որոշում՝ Հայաստանը լինելու է ինքնիշխան պետություն, թե ուրիշների օրակարգի սպասարկու։ Դուք եք որոշում՝ խաղաղությունը լինելու է ամուր տուն, թե ժամանակավոր ծածկ։